Բարև ձեզ, այստեղ մենք պետք է ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը ընդունում է մի հատ string որպես մուտք, եւ մեր դերը գտնել առաջին նիշը այդ տեքստի մեջ, որը չի կրկնվում, եւ վերադարձնել այդ նիշը, okay? Կարաչակեմ այս նախիվաճ ինքնույն փորձեք, հետո շարունակեք նայել, որ տեսնեք իմ լուծումը։ Okay, ոնց կարելի է լուծել, իրականում շատ տարբեր վարիանտներ կա, մի վարիանտը, որ հիմա մտքիս գալիս է, ամենապարզը երևի, կարող ենք սենց բան անենք։ Ուրեմն, մենք կարող ենք այս տեքստով, տրված տեքստով պատտվել, and for for let i 0 i is less than str.length i++, այսինքն տառը արդար պատտվում ենք այս տրված տեքստով, հիմա այսինքն եթե մենք անենք alert str i, մենք կստանանք որպես alert A, հետո B, հետո C, հետո A, հետո B, հետո B, եվ այլ, չէ՞։ Ուրեմն ինչ ենք անում։ Ուրեմն ամեն տարի համար այս հերթականությամբ, այսինքն ձախից դեպի աջ, մենք պետք է ստուգենք նա կրկնվում է թե չէ։ Ինչպես կարող ենք դա անենք։ Կարող ենք ասենք sense բան, եթե str, ուրեմն string-ը, քանի որ string է, JavaScript string-ը, ունի իր վրա կցած տարբեր ֆունկցիաներ, որինց մեկը կոչվում է index of, որը կգտնի առաջին ինդեքսը, առաջին տեղը այդ տեքստի մեջ, որտեղ որ այդ մեջ տրված string-ը կամ տեքստը գտնվում է։ Այսինքն str i-ը մենք կփորձենք գտնել իր մեջ եւ ինքը կվերադարձնի առաջին ինդեքսը իր։ Այսինքն եթե մենք a փոխանցենք, ինքը str index of in a փոխանցենք, ինքը կվերադարձնի 0, չէ՞, որտեղ առաջին տեղը, որտեղ որ a-ը գտնվում է այս տեքստի մեջ, դա 0-ն է։ Եվ դա կհամեմատենք վերջին ինդեքսի հետ, այսինքն վերջին տեղը, որտեղ որ նա գտնվում է, անելով այսպես str.lastindex of str i, եւ եթե առաջին տեղը, որտեղ որ նա գտնվում է, եւ վերջին տեղը, որտեղ որ նա գտնվում է, տարբերվում են, ուրեմն գոնե երկու անգամ նա կա, չէ՞, տեքստի մեջ։ Բայց եթե նույն տեղն են, ուրեմն վարիանտ չկա երկու տեղ, ուրեմն նույն տեղն է, չէ՞, համ վերջին ինդեքսն է նույնը, համ առաջին ինդեքսն է նույնը։ Հետևաբար ինքը մի տեղում է գտնվում տեքստի մեջ, եւ մենք կարող ենք վերադարձնենք նրան str i, այսպես։ Եթե աշխատացնեմ, վերադարձնում է i, ինչպես տեսնում եք։ Շատ պարզ, հիմա շատ կոկիկ պարզ լուծում է, բայց կարող է ունենալ մի քանի խնդիր։ Առաջինը, եթե ես հարցը ձեզ տալիս եմ ինչ-որ հարցազրույցի ժամանակ, կարող է որպես բարձացնեն հարցը, ասեն, բայց գիտես, ինդեքսով մի օգտագործիր, հա, ու դա արդեն պետք է մտածենք։ Երկրորդ վարիանտը նա, երկրորդ խնդիրը նա է, որ ինդեքսովը ո՞նց է աշխատում։ Դե իրականում մենք չգիտենք, քանի որ դա տակից է գրված, դա JavaScript engine-ն է աշխատացնում, բայց կարելի է ենթադրել, որ ամեն դեպքում ինդեքսովը, որպեսզի գտնի սա այս տեքստը այս string-ի մեջ, պետք է այդ string-ով քայլի։ Դենց որ ես կասեի, երևի իհարկե սա գուշակում եմ, որ սա կաշխատի oven ժամանակում, այս սա։ Սա էլ նույնպես կաշխատի oven ժամանակում, okay, այսինքն սա oven է, սա oven է, որը կանչվում է n անգամ։ Այսինքն մենք ունենք ստեղ exponential arch ժամանակի, հա, potential, որը կարող է problem լինի։ Այնց որ ժամանակը ստեղ բավական շատ է տևում, բայց հիշողությունը ով մեկ, չէ՞։ Քանի որ նոր զանգվածներ, նոր օբյեկտներ եւ այլն մենք չենք ստեղծում, ոչ մի բարդ բան չենք անում, հիշողությունը ով մեկ է, հա, constant է, բայց ժամանակը կարող է ստեղ exponential arch-ի։ Դենց որ ինչպես կարող ենք այս ֆունկցիան ուրիշ ձևի գրել, որպեսզի նա աշխատի ով n ժամանակում։ Եկեք տեսնենք։ Ուրեմն ես առաջարկում եմ, որ մենք ուրեմն այս զանգվածով պատտվենք, այսինքն պատտվենք a of b of c of a of b of եւ այլն, եւ ամեն այս արժեքը դնենք որպես բանալի մի օբյեկտի մեջ։ Երբ որ մենք նոր ենք դնում այս արժեքը որպես բանալի, եկեք իր համապատասխան այդ բանալի արժեքը օբյեկտի դնենք 1, բայց եթե տեսնենք, որ օբյեկտում այդ բանալին արդեն կա, իր համապատասխան արժեքը մի հատով շատացնենք, ու ինչ կստացվի, որ ամենը, որ այդ անելուց հետո մենք ունենանք մի հատ օբյեկտ, որը կունենա որպես բանալի, ու այս օրինակում a, b, c, i, e եւ f, հա, եւ իրանց համապատասխան արժեքները այդ բանալիների կլինեն թվեր,
որոնք որ կներկայացնեն, թե քանի անգամ է այդ նիշը գտնվում տրված տեքստի մեջ։ Okay? Եվ ընդամենը դրանից հետո մենք կարող ենք այդ օբյեկտը ուսումնասիրելով վերադարձնենք առաջին բանալին, որի արժեքը 1 է։ Կամ բան։ Ոնց կարող ենք դա անենք։ Դե, okay, ես ուրեմն այս տեքստից ստացանք զանգվածը, զանգվածով ստեղ պատտվում ենք, բայց եկեք տենց չանենք, այլ եթե մենք ուզում ենք ստանանք object, իսկ object-ը 1 բան է, չէ՞, իսկ զանգվածը զանգվածի մեջ կան լիքը բան, այսինքն շատից ուզում ենք ստանանք 1 բան։ Մենք պետք է reduce անել։ Հենց որ կարող ենք անենք այսպես r.reduce, որը ընդունում է մի հատ function, եւ նախնական արժեք, որը կլինի դադարք object։ Դա այս այն object-ն է, որի մեջ մենք կլցնենք մեր արժեքները։ Ստեղ կգա aggregator-ը եւ արժեք։ Ահա։ Ուրեմն, այս արժեքը, այս value-ը կլինի a, b, c, a, b եւ այլն, չէ՞։ Իսկ այս aggr-ը կլինի այս դադարք object-ը, որի մեջ մենք ինչ որ ինֆորմացիա կլցնենք եւ կվերադարձնենք իրեն, որպեսզի այդ նույն object-ը գնանք մտնի հաջորդ ցիկլի մեջ։ Եվ այդ նույն object-ի մեջ մենք կլցնենք ամեն ինչը եւ հետո կվերադարձնենք եւ կվերագրենք այս object-ը constant-ի մեջ։ Okay, ինչ ենք անում ստեղ։ Ստուգում ենք, ասում ենք, եթե aggr-ի մեջ այդ հիմիկվա արժեքը, այսինքն a-ը կամ b-ն եւ այլն, արդեն կա որպես բանալ, չկա որպես բանալի, եթե undefined է, այդ ժամանակ եկեք ավելացնենք նրան այդ object-ի մեջ, որպես իր արժեքը դնենք 1։ Հակառակ դեպքում, եթե ինքը արդեն կա, արդեն արժեք ունի, եկեք այդ արժեքը մի հատով առաջ տանք։ Հենց որ հակառակ դեպքում եկեք սա մի հատով առաջ տանք, որը նույնն է, ինչպես մենք անենք սա, չէ՞։ Հիմա եկեք debugger-ը դնենք ստեղ։ Գիտեք ինչ, չէ, եկեք ամենասկզբից debugger անենք եւ տեսնենք ինչ է կատարվում։ Օփ, կներեք, պետք է dev tools-ը բացենք, նոր աշխատացնենք նրան իհարկե։ Okay, ուրեմն։ Մեր r-ը կլինի այդ զանգվածը a, b, c եւ այլն, հա, որը reduce կանենք եւ կստանանք այս object-ը, որի արժեքը կլինի, իհարկե, հեսա, a-ը կլինի 2, b-ն կլինի 3, c-ն կլինի 2 եւ այլն եւ այլն։ Ինչպես տեսնում եք, բանալին դա հենց այդ տառերն են, որոնք որ մեր տեքստի մեջ էին։ Իս թիվը քանի անգամ է նա գտնվում է տեքստի մեջ։ Հիմա okay, ուրեմն մենք ստացանք այս object-ը։ Հիմա մենք այս object-ից պետք է վերադարձնել այն բանալին, որի արժեքը 1 է, չէ՞։ Նենց որ մենք նախևաճ եկեք ստանանք բանալիները object.keys object-ից, սա մենք կվերադարձնի բանալիներին const keys։ Հիմա եկեք պատտվենք նրանցով, նենց որ for let i 0 i is less than keys.length i++ const key ուրեմն keys i, okay, ուրեմն այսինքն այս key-ն կլինի բոլոր այն բանալիների արժեքները, եւ մենք ընդհանրապես իմաստուգում ենք, եթե object-ի այդ բանալիով արժեքը, հələ արժեքը 1 է, ապա այդ ժամանակ վերադասում ենք այդ բանալին։ Այսքան բան, եկեք ըստ debugger-ին հանենք ստեղից։ Ահա, հեսա, կոդը մոտավորապես։ Հիմա եկեք սա աշխատացնենք, տեսնենք աշխատում է թե ոչ։ Ստացանք i։ Շատ լավ։ Հիմա ձեզ երևի հարց է ցակում։ Այս object-ի մեջ, որ մենք sense լցրեցինք այս բոլոր բանալիները, իսկ ինչու f չվերադարձրեց։ F-ն էլա, չէ՞, մի անգամ։ F-ի արժեքն էլա, չէ՞, մի անգամ։ Այդ ոնց թե i վերադասեց։ Եթե l-ի աշխատացնեմ, կտեսնեք l-ի i-ը վերադասնի։ Տեսակ, l-ի i, l-ի աշխատացնեմ, l-ի i։ Ինչու՞։ Ասեմ, որովհետև այն հերթականությունը, որը մենք երբ որ մենք ավելացնում ենք բանալիներ object-ին, այդ հերթականությունը, որ մենք ավելացնում ենք այդ բանալիները, հիշվում է։ Հետևաբար, երբ որ մենք ասում ենք object.keys, այդ բանալիների զանգվածը, որ գալիս է, ունի այդ նույն հերթականությունը։ Հետևաբար, քանի որ մենք i-ը ավելացրեցինք որպես բանալի object-ի մեջ միջև f-ը, i-ը միշտ կլինի ավելի շուտ այս տրված այս keys բանալիների մեջ։ Դրա համար մենք միշտ ստանում ենք i։ Հուսով եմ, քանը parser։ Այսինքն JavaScript-ը հիշում է հերթականությունը, երբ որ մենք բանալիներ ավելացնում ենք object-ի մեջ, եւ երբ որ մենք անում ենք object.keys, զանգվածը, որը վերացնում է, միշտ այդ հերթականությունը ունի։
դա օգտագործելով մենք կարողանում ենք գտնել առաջին բանալին, ում արժեքը a է։ Ինչքան բան։ Հիմա այս ֆունկցիան կաշխատի ով են ժամանակում, ինչու, որովհետև դե ասենք թե n պետքա որպեսզի ինքը այս սա վերացի զանգվածին, ասենք թե որտեղ պետք է պատտվի, չգիտեմ, տառերով, սա էլի մեկ հատ պատտվում է զանգվածով, չէ՞, այս քանակով, այս եթե զանգված լինի n քանակով, եւ վերջում ասենք թե սա էլ նույնս, չնայած հիմնականում ավելի քիչ է լինում, չէ՞, օքեյ, եղավ 3n, այսինքն ով n, չէ՞, իսկ ինչքան հիշողություն է սա սպառում, դե նայեք, ուրեմն սա, ուրեմն վերադարձվում է մի հատ զանգված, այդ եղավ n, սա վերադարձվում է մի հատ object, որը ունի լիքը բանալիներ, եկեք ասենք թե դա էլ է n, այդ եղավ 2n, սա կտա բանալիների զանգված, այդ եղավ 3n, չէ՞, ստեղ էլ constant-ներ են, կարճ ասած ով են, այսինքն սա կօգտագործի ով են ժամանակ եւ ով են հիշողություն։ Ասեմ, որ այն այս երկու լուծումները, որ ձեզ ցույց տվեցին, միակ լուծումները իհարկե չեն, բայց հուսով եմ օգտակար էին եւ մենք շուտով կհանդիպենք։ Առաջին